Բարև ձեզ։ Իրավունք TV տաղավարում այսօր հյուրընկալել ենք Կարին ավանդական երգի պարի խմբի հիմնադիր, գեղարվեստական ղեկավար, բանահավաք, Արցախյան ազատ ամարտի մասնակից Գագիկ Գինոսյանին։ Բարև ձեզ, պարոն Գինոսյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Շատ ուրախ եմ Կրկին հյուրընկալվելու ձեզ մոտ։ Պարոն Գինոսյան, նախորդ տարին հայտարարված էր Կոմիտասյան, Կոմիտաս վարդապետի 150-ամյակին էր ամբողջ ողջ տարին նվիրված, բայց կարծես թե այդպես պատշաճ չնշվեց տարին։ Օրերս որոշել եք որևէ ներկայացում, բեմադրություն պիտի իրականացնեք, մի փոքր փակագծերը բացենք։ Ներկայացումը անցած տարի էինք պատրաստել 150-ամյակին, ցավոք սրտի ավելի շատ ոչ թե շուկով չնշվեց, այլ հավուր պատշաճը չլուսաբանվեց։ Ես ուղղակի ներկայացումից անմիջապես հետո պիտի մեկնեի, ու այդպես շատ խառնաշփոթը մեծ էր և աշխատանքային ծավալը շատ մեծ էր։ Եվ ցավոք սրտի նույն օրը տեղի ունեցած հուզանք ու զանգը ավելի մեծ աղմուկ բարձրացրեց և ավելի շատ հանդիսատես ունեցավ, բայց ոչ այդ իրականացնողների շնորհքի պատճառով, այլ կներեք իհարկե լրատվական աշխարհի ոչ հայեցի, ոչ պետական մտածելակերպի շնորհիվ, այն ինչ որ 20 հոգի էին տեսել փողոցում, դարձավ 20 միլիոն մարդու այդպես քննարկելիք բամբասանքների թեմա։ Ես մեր ներկայացման 1000 հանդիսատես կար, որից 200-300-ը դուրս էին եկել և չէին հեռանում, շարունակում էին Կոմիտասյան պարել ու երգերը, պարել և երգել, բայց բացի շողակատ հեռուստաընկերությունից որևէ մեկը չանդրադարձավ։ Հիմա ուզում ենք կրկնենք, որովհետև կարծում եմ, որ այն առելի աշխատանքը, ինչ որ արվել էր այդ ժամանակ, պետք է ավելի շատ մարդկանց հասանելի լինի։ Իրականում մենք ստեղծել ենք նոր ժանր, որը աշխարհում երևի նախադեպը չունի, կոչվում է ազգագրության թատրոն, որտեղ ազգային երկու պարի հիմքի վրա նաև թատերականացված գործողություն է ազգային ավանդույթների, ավանդազրույցների, ժողովրդական խաղերի և նմանատիպ մի քանի ներկայացումներ ունեցել ենք տարիների ընթացքում, առաջին ներկայացումը խաղացել ենք 2007 թվականին, բայց տարբեր ացյանների խոստումները, որ այն պետական թատրոն կդառնա, նոր ինչ-որ աջակցություն կունենա, այդպես էլ մնացին խոսքերի մակարդակում, բայց մենք համառորեն շարունակում ենք ներկայացումներ անել, և այս ներկայացումը ուղղակի 15 տարի մտածված, երազած ներկայացման հիմքում Պարու Սևակի անլռելի զանգակատան 3 ղողանչներն են՝ ղողանչ Օգտագնացյան, ղողանչ Խաղկապի և ղողանչ Հարսանեկան։ Այս ամենին որպես սյուժե խառնել ենք նաև Հայրիկ Մուրադյանի հուշերից Զաքարիա և Հասինկո ավանդազրույցը, շատ ախի բարբարով և այդ ամեն ինչը շաղախելով մեր հայտնի սենարիստ Անահիտ Աղասարյանը գրել է ներկայացման սենարը, և ռեժիսորը Արթուր Սահակյանն է, և 7 դերասաններ են ընդգրկված, բացի Կարին ավանդական երգի պարի խմբից, այնպես որ մեծ ներկայացում է, որտեղ հիմնական Կոմիտասի մասին Սևակյան ասելիքը նաև մի կարևոր առաքելություն ունեինք, որ Կոմիտասը 4000 երգի հետ զուգահեռ ընդամենը 8 պար է գրառել, և հետո գրել, որ քանի որ չկա պարերի գրառման համակարգ, պարերի գրառումը թողնենք ավելի լավ ժամանակների, և այդ 8 պարերից ոչ մեկը վերականգնված չէր, մեկը վերականգնել էինք, երկրորդն էլ վերականգնեցինք, և այդ ներկայացման ժամանակ Կոմիտասի վերականգնված, գրառված, վերծանված, նաև բազմաձայնած, մշակված երգերից բացի մենք վերականգնել ենք և բեմ ենք բարձրացրել 2 Կոմիտասի գրառած պարերը, բացի դրանից 3 բոլորովին նոր պարեր Սրբույլ Լիսցյանի գրառումներից, որոնցից մեկը կոչվում է Սողոմոն, 2 կարևոր շաղկապ ուներ մեր ներկայացման հետ, մեկը որ ինքը Հարսանեկան պարեր և Հարսանեկան ծեսի մեջ պետք էր, մյուսը Եզակի պար է ինքը, որտեղ
ես առնվազն 200-ից ավել բարեր գիտեմ պարել, և երևի մի քանի 100 էլ գոնե տեսականորեն գիտեմ այդ բարի մասին։ Որևէ մեկ բար նման գոյություն չունի, որտեղ շուրջ բար է, բայց մարդու մեկ դաստակ ազատ է և բռնում են արմունքներից, ամեն մեկը ծախ ձեռքով բռնում է մյուսի աջ ձեռքի արմունքը, և դաստակ ազատ է, և աղջիկները պարում են մոմերով, տղաները դաշույններով։ Սա շատ հետաքրքիր և խորհրդավոր պար էր, Սողոմոն պար, և քանի որ Կոմիտասի անունով էր, և հարսանեկան ծեսի, և կուզենայի, որ հարսութակվորի մոմերով պարը, որտեղ տղամարդուկին մոմերով են պարում, ուզեցինք այսպես վերականենք և դառնա այն, որ այդ տղամարդը միշտ ձենքով պիտի լինի։ Այդ տղամարդու տեսակ, ասպետական տեսակ, նույնիսկ ասպետը առանց ձենք պիտի չլինի երբեք, և շատ խորհրդանշական է, որ տղամարդիկ դաշուններով են պարել։ Այսպես մի քանի ռազմապարեր, 3 պար ամբողջովին նոր վերականգնել ենք, երբ որ ինչ-որ մարդիկ ճամարտակում են, դե ոնց կարելի հարսանիքներում Կոմիտասի տակ պարել, կան տեսնեմ, որ Կոմիտասը միայն տխուր երգչի, որ ապրիլի 24-ին հնչեցնում ենք, և Կոմիտասը միայն հոգևոր երգչի, այլ նաև հարսանեկան երգի, հարսանեկան ծեսը, և ակնա հարսանեկան շարքը, որ ծաղկոտ շարքը, որ հարսին հակցնելուց, հարսին տանից անելու, այդ ամբողջ ավանդույթը, մեն խոսքով ամբողջ մի մշակույթ, որ մենք խորհրդային կարգերի, այսպես համահրանքով ազգայինը փորձեցինք գցել աղբամանը և կեղծը հանել օրակարգ, և որ հայկական ժողովրդական պարողը մեկ շաբաթում կարող էր սովորել վրացական, մեկ շաբաթում մոլդովական կամ ուկրաինական, բայց մեկ ամիս էլ չարչարվել, մաքուր բուն ազգային պարչեր սովորի, և հետո բնականաբար համահրանքով կասեր հալավ է տրիկոտ պարին, ինչ է որ ես պարեմ։ Պարոն Գինոսյան, տեսեք, դուք ասում եք հարսանեկան պարեր, մենք ունենք շատ մեծ ժառանգություն ստացած մեր նախնիներից, բայց այսօր խնջույքների ժամանակ երբեմն ասում են, որ մենք չունենք, գերադասում են արաբաթուրքական, հա, ելևէջները որևէ երկի տակ պարել կամ երկել նույնիսկ։ Մենք ինչ պիտի անենք, որ դա հասանելի լինի այսօրվա սերնդին։ Ինչն ենք սխալ արել, հա՞։ Ես ուզում նորից Կոմիտասի հետ զուգահեռ անցկացնեմ, ժամանակին Ստամբուլի մի մսավաճար, որը սկսել էր մաքուր հայերենով մի դախլ մսի վաճառքի կետից, հետո Ստամբուլում բավականին մեծ քանակությամբ մսի վաճառքի կետեր ուներ, խանութներ, այդ մարդը հարկ էր համարում հայտարարել, որ հայերը չունեն ինքնուրույն երաշխիություն, և հարկ էր համարում, որ ասել, որ կա արևմտահայ մշակույթ, որը ամբողջովին ներթաթախված է բյուզանդական, հունահռոմեական մշակույթով, ընդամենը ինչ-որ հայկական երանգավորումով, և կա արևելահայ մշակույթ, որը իրականում հայկական չի, այլ պարսկահասորական, որը թեթև երանգներ ունի հայկականից։ Բավականին երկար տարիներ պահանջեց Կոմիտասից, որպեսի կարողանա բանաձևի հայ մշակույթի ինքնության այդ խորհրդանիշը, և մի օր բարձրաձայնի, որ հայն ունի ինքնուրույն երաշխիություն, և այն ոչ միայն մեղք ու տխուր չէ, այլ համակ ուժ է և կենդանություն, և ամենեն մաքուր հայելին ցեղի։ Այս տեսանկյունից իհարկե մարդը, որ ջանք չի ուզում թափել, մարդը, որ դյուրին հազար ներողություն հեշտանքի տանող մշակույթի կողմնակից է, որտեղ մարդը սիրում է վայելել, չի սիրում իրական խորքային հոգևոր արժեհամակարգի հետ գործ ունենալ, ինքը ուզում է, դա էլ հոգևոր հարբեցողություն է, հոգևոր թմբրամոլություն է, այսինքն եթե մարդը չի ուզում ինքը տեսնի դա, հիմա մարդում բացատրի փառաջանով նովա, ինքը սիրում է սերիալ, դե գնա բացատրի, որ փառաջանովը հանճարեղը մի այնպիսի հանճար է, որ աշխարհն է ընդունում նրա հանճարեղությունը, ինքը իրս հետ գողական ենթամշակույթով սերիալն է ուզում տեսնել, որտեղ այդպես իրեն հաճելի է, ինքը այդպես ավելի կոմֆորտն է զգում, որովհետև ինքը ներսից էլ այդպիսին է, դրա համար այդ ամեն ինչ իր հոգու հետ ներդաշնակ է։ Երբ որ դու իրեն տալիս ես բարձր մշակույթ, ինքը հասկանում է, որ ինքը փոքրիկ մի բլուր հայտնվել է Արարատի ստվերի մեջ, և ինքը սկսում է նյարդայնանալ այդ տարբերությունից։
Բնականաբար պիտի մերժի Կոմիտասին, պիտի մերժի ազգային մշակույթը, որը ոչ միայն դարերի հազարամյակների պատմություն ունի, այլ խորը հոգևոր հզոր արժեքներ է կրում։ Մեկ պար Էջմիածին պարը, ասենք, իր մեջ կրում է երկրագունդը արևի շուրջ պտտվելու տարեկան ցիկլի ամբողջ բացատրությունը։ Այսինքն մի պարի մեջ հայը կարողացել է տիեզերական մի հատ մեծ գիտելիք տնել, ինգուցե շիրակացուցեկած։ Ինչ որ շիրակացին ասել է 7-րդ դարում, Կոպերնիկոսը ասել է 17-րդ դարում, բայց աշխարհը ընդունում է Կոպերնիկոսին, որտեվ հայ չի։ Շիրակացին 7-րդ դարում ասում էր, որ երկրագունդը կլոր է և պտտվում է արևի շուրջ, բայց մենք շիրակացուն հակված չենք հավատալու։ Այ երբ որ կգա 1000 տարի հետո Կոպերնիկոսը, կմտածենք ու կասենք հանճար է։ Կենտրոնաձիգ Խաչաձև հատակագծով կենտրոնագմբեթ եկեղեցին Հայաստանում 4 դարում է եղել։ Եվ Լեոնարդո Դա Վինչի այստեղից արված ճեպանկարների շնորհիվ 14-րդ դարում կառուցվել է Սուրբ Պետրոսի տաճարը Վատիկանում։ Բայց մենք ընդունում ենք Վատիկանը, մնում է Հռոմի Պապից կաթոլիկ դառնանք։ Բայց մենք չենք ընդունում մերը, չենք ընդունում մեր ճարտարապետական, մեր մշակութային հանճարը։ Բայց Եվրոպան ասում է, որ թրթակ ճարտարապետը, որը Անին կառուցեց և Անին մարտաճարում առաջին անգամ կիրառեց Աղգնաձև կամարի գաղափարը հայտնագործությունների ճարտարապետության մեջ, և Լեհ Ստրիժկովսկին ասում է, որ այդտեղից սկիզբ առավ գոթական եկեղեցաշինությունը, և գոթական եկեղեցաշինության հիմքում թրթակ ճարտարապետի հայտնագործությունն է։ Բայց մենք իհարկե Եվրոպա մեջ ժողովուրդ ենք, ոնց կարելի։ Եվ ամենացավալին, որ նշեցիք Կոմիտասյան տարվա հետ կապված, բոլոր քննարկումներում, գոնե մասսայական միջոցառումներում, մասնավոր միջոցառումները չհաշված, Կոմիտասին փորձ է արվում ներկայացվել թեկուս հանճարեղ, թեկուս տաղանդավոր, մեծ հերթական կոմպոզիտոր։ Այսինքն, այսպես մի քանի հատ կան, կային, մեկը այսպեսի մեծ կոմպոզիտոր է, մի քիչ այսպեսի երաժշտագետներ կային, այսի մի քիչ ավելի խոշոր է։ Կոմիտասը առանձին երևույթ է, Կոմիտասը հայ ինքնության գաղտնագիրն է, և մարդը հետական կոմպոզիտոր կամ բանահավաք չէր, որը երկու պարեր փորձում գրառել, նա հասկանում էր, որ երկու պարը գործիք է հայ մարդուն ինքնությունը վերադարձնելու, հայ մարդու հայ լինելու հպարտությունը վերադարձնելու, և պատահական էր, այդ կան երկգրառում, ասենք 1000-2000, այդ մարդը չկշտացավ այդ երկգրառելուց, ինքը հասկանում էր, որ ամեն տարածաշրջանի երկու պարի մեջ ինքը այդ տարածաշրջանի հայու տեսակն է, ինքնությունն է փրկում։ Ես մարդ ինչ էր հայ երաժշտության բանաձևը տալիս, որն է հայ երաժշտությունը կամ որն է հայ պարը, մարդ հասկանում էր, որ դա հազար ներողություն գյումրեցիների լեզվով ասում են վրկզի կուտա պարելուն, այդ վրկզի տալու բան չի, դա խորը հոգևոր աստվածային ինչ-որ մի մշակույթ է, որտեղ մարդու հոգու դրսևորումն է, ոչ թե ինչ-որ մի ռիթմի տակ ճշգրիտ ռիթմին համապատասխան շարժումներ կատարելու։ Իրականում ինձ համար գոնե տարին Կոմիտասյան չէր, դրա համար պիտի մենք մշտապես ապրենք Կոմիտասով, կարծում եմ, որ Մաշտոցը մեր իրական այբուբենն է ստեղծել, Կոմիտասը մեր հոգևոր, իսկ Նժդեհը մեր ոգեղեն գաղափարական այբուբենը։ Այս տեսանկյունից այս երեք անձը ինձ համար հայոց պատմության մեջ անքննելի են և առանձին երևույթ են։ Կոմիտասին վերաբերվել որպես վայ կռունկը, վայ չգիտեմ չինարեսը, դրանք մասնավոր դրսևորումներ են մեր հոգևոր հայելին մեզ վերադարձնելու համար, որտեղ մենք պիտի կարողանանք ինքնաճանաչ լինենք, դեպի մեզ վերադառնանք։ Բայց մենք Կոմիտասին այդպես հաճախ շահարկում ենք, հաճախ փնովում ենք։ Ես նույնիսկ մի հեռուստատեսությամբ մի քանի տարի առաջ հարցազրույց լսեցի, որտեղ Բաքվից ներգաղթած մի ռաբիս երգիչ ռուսերն ասում է, իսկ ով է այդ Կոմիտասը, որ ինձ պիտի արգելի կլկլացնելով երգել կամ մուղամ երգել, իսկ ով է այդ Կոմիտասը։ Բնականաբար թուրքի համար Կոմիտասը մեծագույն թշնամին է, որովհետև թուրքի համար մեր ոչ կոռուպցիանը հետաքրքիր, ոչ պետական ինչ-որ, թուրքի համար ամենավտանգավոր երևույթը հայ ինքնությունն է, հայը իր ինքնությանը տեր եղավ, նա ցանկացած երկրի համար անպարտելի մի երևույթ է դառնում։
Իսկ Կոմիտաս հենց այդ առանցքային հայ ինքնությունը վերադարձնող, հայ ինքնությունը բանաձևող մարդն է, որը տվել է այն բանաձևը, որով մենք պիտի հասկանանք ինքներս մեզ, ինքնաճանաչ լինենք։ Իսկ դե բնականաբար, եթե մարդը կլկլոցի մեջ է մեծացել և սևակի ասած նեին իմներով, այդ մարդում բացատրել, թե ով է Կոմիտասը, անհնար է, որովհետև ոչ թե իր հոգին դա թույլ չի տա, այլ իր շահը, որովհետև Կոմիտաս կատարելու համար լսողները շատ քիչ են վճարելու, բայց նեին իմների համար, ինչպես մեր վայ երկիրները գնում են իրենց թուրք ադրբեջանցի եղբայրների հետ, մուղամներ են երգում համատեղ եղբայրաբար, դեռ շարունակում են եղբայրներ խաղալ, տեսնելով թե ինչ է կատարվում, երբ որ Անդրանիկին ասեցին, դու պիտի մտնես պարլամենտ, և երբ որ Թուրքիայում հեղափոխություն եղավ, իրեն ասում են ինչի սարի, ձենքդ հանձնի և գնա պարլամենտ, ասում են դուք եք փոխվել, որովհետև տգետացել եք, խաբեության եք ենթարկվել, Թուրքը 15 այդ 9 թիվն էր, Թուրքը 15 թվին էլ ապացեց, որ ինքը թուրքն է, 21 թվին էլ, հետո եկավ, չգիտեմ, դարերով եկավ, ապացեց 41 թվին պատրաստել նորից մտնել, մորթել Հայաստանը գերմանացիների հետ, 90-ականին էլ ապացեց, Բաքվի, Սումգայիտ, և 16 թվականին, և հիմա էլ Սիրիայում է նույն բանը անում, բայց մենք շարունակում ենք ասել Թուրքեն, Թուրքը չի։ Տեսանյութեր կան, իմ հեռախոսի մեջ էլ ինձ ուղարկել էին, ոնց են աղջիկներին գնդակարում և ոնց են գլխատում Սիրիայի մարտնչող մարդկանց թուրքերը և գլուխ կովում, ոնց որ գլխատեցին Քյարամ Սելոյանին կամ ինչպես Թալիշում 93 տարեկան տատիկի ականջ էին կտրում, ոնց կարող է ասենք 16 թվականին դեռ այդպիսի մարդ կա, որ իր կողմից սպանված տատիկի ականջը կտրի 93 տարեկան, դեռ իհարկե զինվորի պահով էլ հնարավոր չէ հասկանալ, երբ որ զինվորի գլխատեն, բայց դեռ կարող ես ինչ-որ վրեժ լուծել, մտածել, որ այդ զինվորը քո ընկերոջը սպանեց, կամ քո վրա էր կրակում, կամ քեզ վիրավորել է, կամ ինչ-որ մի բան կարող ես մտածել, որ վրեժ կա, բայց տատիկին գնալ գտնել իր տան մեջ, 93 տատիկի ականջը կտրել, սա ուղղակի մարդ կոչելուց դուրս երևույթ է, և ինձ համար իմ կոնկրետ դիրքորոշումը, ես, եթե ինձնից կախված լինի, ես չեմ լիազորում իմ երկրի որևէ մեկի ղեկավարի բանակցել մի երկրի իշխանությունների հետ, ովքեր չի ընդունել, չի քննադատել, չի դատապարտել նման պահվածք, Սաֆարովներից սկսած մինչև Քյարամ Սելոյանի գլուխ կտրողների։ Արդեն ենթադրում եմ, որ նայել եք Իլհամ Ալիևի և Նիկոլ Փաշինյանի դեբատը, հա՞։ Ես շատ ավելին կասեի, ինչ-որ բաներ կար, որ ճիշտ էր ասված, բայց ինչ-որ բաներ կար, որ շատ քիչ էր, և ինչ-որ բաներ կար, որ չկար ասված։ Որպես Հայաստանի քաղաքացի, ես չեմ լիազորում որևէ մեկ հայ իշխանավորի բանակցել որևէ մեկի հետ, բանակցության սեղանի շուրջ նստել, ձեռ սեղմել են մարդուն, որը Սաֆարովին հերոսացնում է, որը դեռ չի դատապարտել և հրապարակավ չի հնչեցրել դատապարտական խոսք Քյարամ Սելոյանի գլուխը կտրողին, Ադամ Սահակյանին, չգիտեմ, Արմեն Ակուրֆանյանին, Թալիշի տատիկին, մինչև այդ երկրի իշխանությունները չդատապարտեն ու մեղադրական խոսքեր չհնչեցնեն, թեկուս մեղադրելով Հայաստանին իրենց երկրի մի մասը բռնազավթելու մեջ, բայց ասեմ, որ դա անմարդկային արարք է, քանի դեռ այդ մարդիկ այդ տեսակը հերոսացնում են, ես կարծում եմ, որ մեր երկիրը, մեր ազգը բանակցելու ոչինչ չունի, և մենք մեղավոր ենք, և մենք տկարացնում ենք մեզ բանակցային գործընթացին, քանի դեռ աշխարհին նման ուղերձով չենք հանդես գալիս։ Երկրորդը, երբ որ խոսում են, չգիտեմ, մշակութային առումով վերջերս էլի անդրադարձա, երբ որ մոտ 1.5 տարի առաջ ՅՈՒՆԵՍԿՕ-ն ընդունեց, որ թենզերեները և կոչարիները Նախիջևանի անհետացող մշակույթ, ինձ համար զարմանալի և զայրանալի է, որ և արտգործնախարարությունը և մշակույթի նախարարությունը նոտա չի հղում ՅՈՒՆԵՍԿՕ-ին, որովհետև ինչի այդ ամեն ինչի տակ չի կցվում փաստեր, 14 թվականի ցարական Ռուսաստանի մարտահարմարով Նախիջևանում ապրել է 90%-ից ավելի հայ ազգային բնակչություն,
որտեղ այդ ազգաբնակչությունը, ինչի չի դրվում սեղանին խաչքարերը, որ տարիներ առաջ փշելուեցին։ Ինչի չի հարց բարձրացում, իսկ ուր է այդ անհետացած ժողովուրդը և որ ժողովրդի անհետացող մշակույթի մասին ենք խոսում և Նախիջևանում, ով է վտանգում այդ մշակույթը, բացառապես իրենք են ապրում և մեզ օտարել են մեր երկրից, մեր հայրենիքից։ Եվ ինչի իմ իշխանությունը չի հնչեցնում նման բանակցությունների ժամանակ, որ եթե մենք համաձայնվենք ինքնավարության, ինչպիսին Նախիջևաններ, հետո որտեղ փնտրենք այդ հայերին։ Այսինքն մենք ունենք նախադեպ, ինչպես եք վարվել նույնիսկ խորհրդային տարիներին։ Այսինքն ձեր քաղաքականությունը հայերի նկատմամբ ավելի քան ակնհայտ է, ինչ է կարել։ Եվ այդ պատմական փաստերը բերելով պետք է ցուցադրել այդ մարդկանց, այդ ազգի վարած հայատյաց քաղաքականություն։ Մենք հետական անգամ հաղթելով պատերազմը պարտվում ենք դիվանագիտության մեջ և ուղղակի կտրուկ փոփոխություն է պետք հայկական դիվանագիտության մեջ և այն պարտվողական, կրավորական մոտեցումը, որ կա հայ դիվանագիտության մեջ, իսպար պիտի վերանա, այդտեղ է պետք հեղափոխություն անել։ Այդ Հաղագայի մարդու իրավունքների այդ դատարանը Միլոշևիչին դատելու համար չէր միայն, ընդ որում վստահ եմ, որ Միլոշևիչը մեղավորել չէր։ Ինչի այսօր Հաղագայի դատարանում չի դրված Քյարեմ Սլոյանի Թալիշի տատիկի հարցը, Գուրգեն Մարգարյանի հարցը, որտեղ է այդ հարցը։ Եվ ինչի մենք միջազգային հարցերում հետական անգամ այդպես հարմարվողական, կոնֆորմիստական դիրքորոշում ունենք։ Ես վստահ եմ, որ մենք ավելի զորեղ դիվանագիտություն կարող ենք ունենալ, այ հենց այստեղ է, որ հարցը առաջանում, այ եթե մենք պատմություն իմանայինք, այդ պատմական հենքերով գայինք, որ 15 թվականից հետո 18 թվականին նորից թուրքը հասել էր և Սարդարաբադ Բաշաբարան Ղարաքիլիսա կար, այդ որ ալիևները հորջորջում էին, եթե մենք իմանայինք, որ 18 թվականին, որ Ադրբեջան կոչվածը հռչակվել է անկախ պետականություն, ինչպես է կոչվել այդ պետությունը, նա բացարձակ Ադրբեջան անուն չի ունեցել, երբ որ Վրաստանը անկախացավ, որպես մենշևիկյան պետություն, Ադրբեջանի տարածքը անկախացավ ինքն իրեն հռչակելով Արևելյան Կովկասի մուսուլմանական հանրապետություն։ Սա իրական անվանումն է։ Իսկ ինչի դա բանակցային սեղանին չկա և ինչի պիտի իմ երկրի մի մասը թեկուզ բանակցվի այդ Արևելյա Կովկասյան մուսուլմանական երկրի մաս լինելու կամ չլինելու խնդիրը։ Ինչի պիտի այդ հարցը նույնիսկ լինի օրակարգում։ Ինչի այդ պատմական փաստերը չի բարձրաձայնվում։ Հավանաբար, որովհետև չգիտենք, հավանաբար, որովհետև պատմությունը չենք անցնում։ Բացարձակ համաձայն է, որ պատմությունը և հայոց լեզուն ոչ բարձրակետի վրա է, ոչ թե համալսարանում, նաև դպրոցում։ Դպրոցս է անենք, մեկ է շատ վատ ենք անցնում։ Ասենք մատերս թմրել է, լավ չի ծալվում, դե հիմնական ֆունկցիան դաստակին, այստեղից կդրեք, թող չլինի։ Չի աշխատում հատել, չի աշխատում ոչնչացնել։ Պես չի կարելի այդ իբր վիրահատական մոտեցումներով մենք վերջում երևի մեր սիրտը կմնա, ակեմ մեր խելքը, ուղեղը, եթե իհարկե մնա, եթե ունենք։ Պարոն Գինոսյան, որպես Արցախյան ազատամարտի մասնակից, որպես Լեոնիդ Ազգալդյանի զինակից, չեք կարծում, որ այսօր Արցախի շուրջ տարօրինակ երևույթներ են տեղի ունենում։ Ճիշտ է, մոտ ժամանակներս տեղի կունենա նախագահական ընտրությունները, որին աննախադեպ թեկնածուների քանակ կա, բայց բացի այն ամենօրյա վտանգից, հա, պատերազմական վտանգից, այլ մեծ վտանգ է սպառնում։ Անկեղծ ասած չէի ուզենա հավատալ, որ այս 2020 թվականի տեղ ունեցած իրադարձությունները բանակում կապ ունեն նախագահական ընտրությունների հետ։ Մղձավանջ կլիներ, եթե դրանք իրար հետ չախկապված լինեին։ Եվս մի կարևոր բան, որ երևի շատեր այդպես չեմ մտածում, երևի ես տարօրինակ եմ մտածում, բայց վստահաբար մեր երկրում հեղափոխությունը պետք չի սկսել կոռուպցիայի դեմ, պետք չի սկսել
գողական ենթամշակույթի դեմ եւ ընդհանրապես ինչ որ դեմ էր արվում, դա երբեք դրական վեճաբան չի ունենում։ Այ երբ որ մենք կողմի հեղափոխություն կսկսենք ազգային արժեհամակարգ ունենալու, ինքնությունը մարդու ինքնության այդ բանաձևը տալու, երբ որ մենք կգանք ինչ որ արժեհամակարգային փոփոխության, հեղափոխությունը պիտի լինի հանուն։ Եթե մեր ընտանիքն է եւ տան գումարները գողանում եմ, ես գնամ կազինո խաղալու։ Եթե ես չեմ հասկանում ընտանիք հասկացողությունը եւ չեմ հասկանում, որ ընտանիքի զորությունը, բարեկեցությունը նաեւ վաղը երեխային կրթություն տալու, հիվանդ ծնողին բուժելու եւ այլն, հիմքում այն ամենայնի ֆինանսական վիճակն է, ես այդ ֆինանսը տանում եմ իմ հաճույքները հոգալու համար, կներեք, այդ կոռուպցիայի դեմ պայքարը դատապարտված է, քանի դեռ գաղափարական մոտեցում չկա եւ հասարակությունը արժեհամակարգային մոտեցում չունի, 3 օր պատճելով կվերաբերվեք 5 օր, 6-րդ օրը կթուլացնեք, 7-րդ օրը նորից լինելու է կոռուպցիա, եթե գաղափարական հենք չկա, եթե մարդը չի հասկացել, որ նաև իր բարեկեցությունը կախված է դրանից, նաև իր լինելույությունը կախված է երկրում կոռուպցիոն ռիսկերի բացակայությունից։ Հակակոռուպցիոն պայքարը պիտի լինի երկրորդ քայլը գաղափարական փոփոխությունից հետո։ Անպայման պիտի հակակոռուպցիոն աշխատանքներ տարվեն։ Պիտի հնարավորինս բացառվի կոռուպցիան։ Բայց դա պիտի հետևի նրան, թե ինչ արժեհամակարգ են գոնե հայտարում, չեմ ասում հետամուտ լինում, բայց մենք արժեհամակարգային ոչինչ չունենք։ Այսինքն մենք հեղափոխությունը պիտի սկսենք արժեհամակարգերից, որն է Հայաստանի տեսլականը։ Դեպի ուր է գնում Հայաստանը։ Մի բարձրաստիճան պաշտոնյան մի միջոցառման ժամանակ հնչեցրած հարցին, թե մենք չունենք քաղաքացու տեսլական, ասեց, ով ասեց չունենք, մենք ունենք մեր տեսլականը, դա կրեատիվ մասնագիտական բարձր որակավորումով եւ օրինապահ այս 3 հատկանիշներն են, որ պետք են քաղաքացուն, մեր երազած տեսլականը սա է։ Ես ասում եմ, եթե դա վերցնենք այդ նույն քաղաքացուն, ու հենց այսօր տեղափոխենք Ստամբուլ, երազելի քաղաքացի է նաև Ստամբուլի համար, տանենք Փարիզ, հրաշալի քաղաքացի է, եւ ինչո՞ւ պիտի մենք այդ մարդուն պիտի դարձնենք Հայաստանի քաղաքացի, որ ինքը ծառայի Հայաստան պետության հզորացման։ Եթե նույն աշխատանքի համար բարձր մասնագիտական որակավորումով Հայաստանում տալիս ես $1000 պակաս աշխատավարձ, իսկ ասենք Փարիզում նույն մասնագետին վճարվում է €8000 կամ $5000 կամ չգիտեմ։ Ինչով եք ապահովելու, որ այդ մասնագետը հենց վաղը չի հայտնվելու Ստամբուլում։ Այն մարդը, որ այստեղ հիմա հակաօթային պաշտպանություն է ստեղծում կամ անօթաչու թռչող սարք է ստեղծում եւ իր ստացած աշխատավարձը են գումարը, իսկ վաղը Ստամբուլում առաջարկեն իրեն 5 անգամ են։ Ինչով է ապահովագրված, որ այդ մարդը վաղը Ստամբուլում չի արտադրելու ավելի լավ, որտեղ այդտեղ ավելի լավ տեխնիկական հնարավորություններ կստեղծեն։ Եթե 5 են աշխատավարձ ունեն, ուրեմն 5 են նաև տնտեսական հնարավորություններ ավելի լավ հումքեր ապահովելու։ Ինչով է ապահովագրված, որ այդ ձեր մասնագետը վաղը Ստամբուլում կամ Բաքվում կամ գիտեմ Դուշանբեում կամ Մոսկվայում չի արտադրելու մի սարք, որը վաղը գալու է մեր վրա։ Այսինքն, եթե մենք չունենք քաղաքացու տեսլականի հիմնական առանցքը, որը ազգային ինքնությունն է, պետականության գիտակցումը, դա ծառի բունն է, ինքնությունը։ Իսկ այդ ասացները շատ կարևոր, բայց դրանք սաղարթներն են, դրանք ծառի ճյուղերն են, որոնք պիտի հենված լինեն, ամրացված լինեն ծառի բնից, արմատներից։ Բայց եթե մարդը չունի ինքնություն, արմատներից պոկված հատված ինչ-որ բան է, հա, հետո ինչ, օրինապահ մարդ է։ Իսկ հետևել եք Արցախի նախագահի թեկնածուների նրանցից։ Անկեղծ ասած, այդպես խորությամբ չեմ հետևել ու չգիտեմ էլ ինչ է լինելու, և շատ վտանգավոր բան կա այդ ամենի մեջ, և ես ընդհանրապես
կփոխարինեի բոլոր ընտրություններ, հասկացողությունները եւ բոլոր կուսակցությունները, եթե ինձ ես հավատավոր անկուսակցական եմ, ինչպես ծեր ասած իմ հրամանատար Լեոնիդ Ազգալդյանը, որը այնպիսի կառույց է ստեղծել ռազմական ազատագրական բանակը, որի 300 անդամներից ավելին ունեցած այդ կառույցը որևէ մեկ կուսակցական մարդ չունեցավ։ Ես վստահ եմ, որ այդ ամենը ազգը տրոհելու լավագույն ճանապարհներն են նաև այս ընտրությունները։ Ես չեմ ասում, որ հետ գնանք այն ճահճային իշխանություններին, բայց այդ ամենի հիմքում վստահաբար են տեղել որևէ լուրջ ազգային պլատֆորմ ունեցող տեխնացու չկա, որը գուցե Բադասյանը, չգիտեմ, ինչ որ մտքեր հնչում են, բայց կարծում եմ, որ մեզ որպես զսպաշապիկ պարգևել են կուսակցական ազգակռիվը, ազգապառակտումը։ Եվ ես մեկ այս կուսակցությունից է, մեկ այն կուսակցությունից է, ես նրա դեմ եմ խոսում, նա ասում է, ոնց ես գիտես։ Եվ այսպես հիմա այնտեղ տեխնացուների մեջ նաև պատերազմի մասնակիցներ կան և շատ հարգարժան մարդիկ, բայց այդ բոլոր այդ ամբողջ Արցախի էլիտան տրոհված է մասերի։ Եվ չգիտես էլ դեպի ուր են տանելու։ Եվ ես մի բանաձև գիտեմ, Արցախը Հայաստանը է վերջ։ Վերջերս նման մի ընդհանուր սեղանի շուրջ զրույց կար Հայաստան-Արցախ ինտեգրում։ Ես ասացի, որ պատերազմի ժամանակ ոչ մեկ չէր մտածում, թե կողքինը Արցախից է, ես մեկը Սփյուռքից է, մեկը Ջավախքից է, մեկը Երևանից է, ոչ մի ինտեգրման խնդիր չկար։ Այսինքն մենք բերել ենք այնտեղ մեր կեղծ օրակարգով և չգիտեմ ում օրինացով, որ Արցախը առանձին պետություն է և պետք է մտածել նրանց ինտեգրման մասին։ Արցախը Հայաստանի անբաժանելի մասն է։ Եվ երբ որ մենք նաև Գերմանիայում ասում ենք, որ Արցախը երբեք չի եղել անկախ Ադրբեջանի կազմում, բայց եղել է անկախ Հայաստանի կազմում, իսկ ինչն է մեզ խանգարում և ով այդ թակարդը լարեց Հայաստանի դեմ, մտածելով, որ եթե մենք ճանաչենք Արցախը Հայաստանի անբաժանելի մաս, ուրեմն մակը չի ճանաչի Հայաստանի անկախությունը։ Եվ իբր այդ անվանտակ այս 30 տարի մի մեծ պատմություն, որից հստակորեն օգտվում է թշնամին և ոչ միայն ադրբեջանցին, այլ նաև շատ ու շատ գերտերություններ կամ տարածաշրջանով հետաքրքրված պետություններ, որոնք ուղղակի դարձրել են մատի փաթաթան և շահարկում են, խաղարկում են և ոնց ուզում են, այդպես փորձում են բանակցությունների ընթացքը պատտեսնել։ Իհարկե, ես դիվանագետ չեմ, քաղաքական գործիչ չեմ, շատ փաստերի չեմ տիրապետում, բայց վստահ եմ, որ վճռական կամք է պետք աշխարհին հայտարելու այս թատրոնի ավարտը։ Եվ վարակուր իջեցնել այդ խաղի, Արցախի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետություն, և հայտարել ուղղակի, որ սա անբաժանելի մի երկիր է, և այս ամենի տերն ու տիրականը Հայաստան աշխարհն է, և ամբողջը կառավարելի է հայ ժողովրդի կողմից, հայ մարդու կողմից, և բերել փաստարկները, և պատմական, և դեմոգրաֆիական, և պատմաճարտարապետական, և մենք հետո հետին թվով մի պատմաբան պիտի ասի այդ բանակցություններից հետո, գիտեք, այսպիսի զեղծարարություն եղել, Ալիև այնտեղ ասել այսպես, բայց գիտեք, այսպիսի բան կար։ Նման միջոցառումներին պատմաբանն էլ պիտի նստած լինի և այդ պատմական փաստերն էլ պիտի սեղանին դրված լինեն, և ոչ թե հետին թվով ասում են տան բազարը դրսում չի անցնում։ Մենք մեր տան մեջ ասենք, որ Ալիևը սուտ էր խոսում, նման փաստ չկա, Ալիևին երեսին ասել էր պետք, որ ինքը սուտ է խոսում։ Եվ սուտ խոսելու խոսքին զուգահեռ ներկայացրել պատմական փաստեր, որ այսպիսին է իրականությունը, և դուք, այդպես ասած, փոշեք լսնում աշխարհի աչքերին։ Պարոն Գինոսյան, եթե վերադառնանք մշակույթին, առաջիկայում մեր այլ երևելիների, մեծերի նվիրված որևէ ներկայացում, համերգ նախատեսվում է, թե դրա համար դեռ 15 տարի կպահանջվի։
ցավոք սրտի Հայաստանում ամեն ինչի համար ֆինանսները միշտ ճարվում են, հայթայթվում են, նաև անհասկանալի ֆիլմերի, անհասկանալի մարդկանց մասին, բայց ոչ իրական մշակույթի, ոչ այն մշակույթի, որը հանկարծ կարող է Եվրոպայի կամ չգիտեմ որ պետության, չգիտեմ որ իշխանիկի վայնասունը չբարձրանա։ Ցավալի է, որ ասենք, մարդիկ, որոնք մշակութապես ունակ երևույթ են, մարդիկ, որոնք կարող են լուրջ մշակութային գանձեր ստեղծել, այդ մարդիկ ուղղակի զրկված են լծակներից։ Եթե չլինեին գումարներ, դուք պատկերացնում եք, որ Մատենադարանի շարունակությունը Արթուր Մեշյանը կկառուցեր։ Ֆանտաստիկ մտահղացումներ կան։ Ասենք, եթե չլիներ կամքը, Թամայանը կարող էր Երևան կառուցել։ Այդպես չի, որ հա, Թամայանը երազած մայրաքաղաքներ, Թամայանը Պետերբուրգում երազում էր իր երկրի մայրաքաղաքը կառուցել, բայց այդ հնարավորությունը, հա, բանչ մի նկար չի, որ մենք ինչ է սոված մնաց, մի երկու ամիս ներքի գումար հայթայթես, հետո կտավի գումարը տնտեսես, հետո բռնես մի կտավ նկարես, ասես ես Արվազովսկին եմ։ Բնավ, մշակույթները լուրջ ներդրումներ պետական մոտեցում են պահանջում, որովհետև պետությունը պիտի խրախուսի այն մշակույթը, որը պետականակերտ է, որովհետև երբ որ երկիրը հնարավորություններ տալիս Թամայանին կառուցելու, Միասնիկյանը, որ ասում ենք բոլշևիկ էր, Միասնիկյանը հայ էր մեծատառով, և այդ կուսակցական իր պատկանելությունները երկրորդական էլ չէին, տասերորդ էին։ Երբ որ նա գնում էր համոզելու Թամայանին, Սպենդիարյանին կամ Սարյանին վերադարձնելու Հայաստան, նա հասկանում էր ինչ էր անում, և նա չբերեց այստեղ, այսպես ասեց, «Ես էլ ձեզ մի տուն, դե ապրեք»։ Նա ստեղծեց ամեն հնարավորություն, մեկին արհեստանոց տվեց, մեկին, չգիտեմ, օպերաները բեմադրելու հնարավորություն, մեկին քաղաք կառուցելու հնարավորություն, և պատահական չի, որ Սարյանական դպրոց կա նկարչության, պատահական չի, որ Թամայանական ճարտարապետական դպրոց կա, այսինքն ոչ թե այսպես բերին ասին, «Դու հայ ես, պիտի ապրես Հայաստանում»։ Ոչ, դու հայ ես, պիտի արարես Հայաստանը, և պիտի այդ երկիրը կառուցելու, հայի երկիրը կառուցելու, հայի մշակույթը վերացնելու համար լուրջ հենք է պետք, և ոչ թե այդպես։ Դե այսօր նույնիսկ մշակույթի նախարարություն չունենք, մեզ ինչին է պետք։ Չգիտեմ, մեզ մշակույթ պետք է, մեզ ասելով իշխանությունների մշակույթ պետք է, թե չէ, բայց վստահ եմ, որ յուրաքանչյուր ազգ առանց մշակույթ դատապարտված է մեռնելու։ Եվ մեկը, ինչ որ մի երիտասարդ ասեց, այ, մենք եկանք, հիմա մենք կստեղծենք մշակույթ, դուք կտեսնեք մշակույթը որն է։ Շատ վատ տարիներ էին, պիտի ասեմ, որ անկախության բոլոր տարիները, անխտիր, մինչև այսօր հայ մշակույթի համար վատ տարիներ են, աննկարագրելի վատ տարիներ, որտեղ հայկական մշակույթը, ազգային ինքնությունը, ազգային, չգիտեմ, հոգևոր արժե համակարգը ուղղակի ամենավերջին վագոնում, որը ինչ-որ մեկը փորձում է անընդհատ անջատել շոգի քարշից։ Սակայն, միևնույն է, մենք ստեղծել ենք մշակույթ, և այդ ամեն ինչ, ինչ որ ստեղծվել է, միլիարդներ ծախսող Ադրբեջանի համար, վստահ պատիվ կլիներ մեր հարյուրապատիկ բյուջե ունեցող Թուրքիայի համար, և չեմ ուզում վիրավորեմ, մեր շատ հարևանների համար։ Եվ պատահական չի, որ ադրբեջանցի լրագրողը հայտարարում է, որ պատերազմը զինվորը չհաղթեց, Հայաստանի պատերազմը Արամ Խաչատրյանը հաղթեց, Թամանյանը հաղթեց, այսինքն մենք պարտվեցինք նրանց մտավոր և հոգևոր պոտենցիալին, սա է ադրբեջանցու խոսք։ Եվ պատահական չի այս ամենը, և կարծում եմ, որ հետո որ ասում են, մենք եկանք, հեսա մենք կստեղծենք մշակույթ, ասում եմ, ձեզ թվում է, որ մինչև ձեզ չկար, ասում եմ, չէ, մենք հիմա կստեղծենք, ասում եմ, ով այդպես է մտածում, ողորմելի է, որովհետև 600 տարի պետականություն չունեցող ազգը երկրում էր Կոմիտաս, Եկմալյան, Կարամուրզա, չգիտեմ, Պաշինջեղյան, Սուրենյանց, դուք ով եք, այդ ողորմելիներ։ Մենք այդ մոլուցքը, որ Հայաստանը սկսվել է 301 թվականին, քրիստոնեության
դեմ ոչ մի բան չեմ ասում, սա մոլագար քրիստոնյաների մոտեցում։ Մոլագար դաշնակցականների մոտեցումը Հայաստան սկսում է 18 թվականից։ Մոլագար բոլշևիկների համար 20 թվականից, հրեշականների համար 91 թվականից, մենք է տեսնում ենք ինչ որ պաստառներ, Հայաստան, Հայաստանի անկախություն 28, երկուսը հասկանալի է, 8-ը անհասկանալի, այսինքն Հայաստանը 2 տարեկան է։ Եվ ինչքան պետք է մեռնենք ու հարություն առնենք։ Մեկը ինձ ասեց, ձեր մաշտոցին Աստված է տվել Հայբուբենը։ Եվ այլ մի մաշտոց անում պոեմի հետ կապված լուրջ բանավեճ կար, և ինձ ասին, որ սա պետք է հանվի, որտեղ ընդեղ գրացեր զորավոր էին աստվածները, հին այնքան զորավոր, որ չէին ստում, իսկ պատմության մեջ կան ժամանակներ, երբ ով չի ստում, պիտի կործանվի։ Ասին, սա հակա աստվածային բաներ է, ասին, կներեք, ես այդքան չեմ մեծամտացել, որ սևակին խմբագրեմ։ Ու ես սևակը գրել է, ու սևակը ինքը ասել է, ես չեմ կարող չհավատալ մի աստծո, որին հավատացել են Մաշտոցն ու Կոմիտաս։ Հիմա դուք եկել եք այդ մարդուն հակաստված է քանում։ Ու ի վերջո ինքը այդ պոեմի մեջ ցույց է տվել Մաշտոցի առած առաքելության աննկարագրելի մեծությունը, տիեզերականությունը։ Ինձ ասեցին, ձեր Մաշտոցին, ասողը հա է, ձեր Մաշտոցին Աստված է տվել Հայբուբեն, ասում են, կներեք, Աստուն Աստուն, հանճարինը հանճարին, ոչ մենք չի ասում, Աստված չկա, բայց այդ Աստված ինչեր է կանանարդար, մի Հայբուբեն վրացուն տար, մի հատ ռուսին տար, մի հատ ինչի Մաշտոցը երեք Հայբուբեն է ստեղծել, ամբողջ աշխարհի գրեթե չինական աշխարհն ու արաբական աշխարհը հանած, ամբողջ մեկ լատինատար Հայբուբենով են գրում, այդ ինչի է լոպաս եվրոպացին, այսքան տարի մեկը վերևից մի հատ գծիկ ավելացրել, մեկը տակից մի հատ չգիտեմ ինչ ավելացրել, մեկը կետերա դնում, մեկը չգիտեմ ինչ, բայց ի վերջո այդ լատինատարով չէ գրում։ Լավ, այդքան տականք կարելի է լինել, որ այդքանից հետո Մաշտոցի հասեն ինչ-որ բան խոսել։ Մենք այս մտայնությունն ունենք, որ մերը ոչինչ է, բայց այդ աստիճանի կատարյալ տիեզերական Հայբուբեն ստեղծել և հետո հայտարել, որ մեր լեզուն այդքան բան չի, նախորդ իշխանություններն էլ այսպես, մեկը ինձ ասեց, օրենքը փոխում են, որ Դիլիջանում միջազգային դպրոց բաց են, ասում ինչի, ասում իսկ ձեզ դուր է գալիս, որ մեր պատգամավորը Եվրոպարլամենտում կամ ՄԱԿ-ում անգլերեն խոսալ չգիտի, ասի, կներեք, ձեր պատգամավորը ձեր խորհրդարանում հայերեն էլ խոսել չգիտի, դուք մտածեք ձեր պատգամավորի մասին, ոչ թե մեր ազգի մասին, մեր ազգը գիտի խոսել, և անգլերեն, և ֆրանսերեն, դուք մտածեք ձեր պատգամավորն ով է, որ չի կարողանում խոսել, և մենք անընդհատ պարտվում ենք միջազգային հարթակում։ Հիմա նույն երևույթը կատարվում է հիմա, անհասկանալի է, ոնց կարելի է լեզվի նկատմամբ այդպիսի քամահրանք։ Եթե ուզում եք բանաձևել, բանաձևը իրենց հնչեցրած միտք այսպիսին է, հայոց լեզուն այն չէ, որով կարելի է գիտության ասպարեզում, մշակույթի կամ դիվանագիտության ասպարեզում մեծ հաջողությունների հասնել։ Դուք ուզում եք պնդեք, որ իմ լեզուն խոհանոցում բամբասելու և շուկայում առևտուր անելու լեզու է, կներեք, չարաչար սխալվում եք։ Հայոց լեզուն ամենաճկուն լեզուն է, որի մասին 69 թվականին միջազգային ինժեներական մեծ գիտաժողովում առաջարկ է եղել հայոց լեզուն միջազգային տեխնիկական լեզու գրանցելու համար։ Ինչ կան էլ տարօրինակն չի, մեկը տարօրինակ չի, երկու պետություն են դեմ եղել, որով այդ ծրագիրը խափանվել է, մեկը Թուրքիան է, մյուսը Սովետական Միությունը։ Բայց այստեղ խնդիրը ինչի, Աստված իրենց հետ, բայց ինչի հենց հայոց լեզու։ Մի հատ մտածեք, քանի լեզու տիեզերք բառ ունի, վրացին, ռուսը, չգիտեմ, բոլոր կոսմոս են ասում, քանի լեզուն հնարավորություն է տալիս հեծանիվ բառը թարգմանելու, քանի լեզուն հնարավորություն է տալիս տեխնիկայի զարգացմանը զուգընթաց, համակարգիչ, կրիչ, չգիտեմ, շրջույթ և այլ։ Այսինքն այդ մարդիկ, որոնք հայերի հետ ոչ մի կապ չունեին, հասկացել էին հայոց լեզվի ճկունությունը և գիտության, տեխնիկայի զարգացմանը զուգահեռ նոր բառապաշար ստեղծելու հնարավորությունը, և դրա համար էին առաջարկում ոչ հայերի գեղեցիկ աչքերի համար, բայց մենք այդ լեզուն փոխանակ օգտագործենք,
մենք դարձում ենք իրոք խոհանոցի լեզու, բամբասանքի եւ առևտրի լեզու։ Չարաչար սխալվում եք, պարոնակ, եւ վստահ պիտի ասեմ, որ մաշտոցը ավելի հարատև է, քան թե դուք։ Եվ ով ուզում է հայոց լեզուն գամահրի, նախորդ, ներկայիս, ապագայի իշխանությունները, այդ մարդիկ շատ հպանցիկ, ժամանակավոր մարդիկ են։ Այսինքն ենթադրելի է, որ հաջորդը Մաշտոցին նվիրված կլինի ներկայացումը։ Կարող ենք անել, մի անգամ արդեն 9 թվականին արել ենք Եվալբի Մաշտոց անուն պոեմի և Նժդեհի որդիների պայքարը հայերի դեմ, այդ երկուսը իրար շաղախելով մի ներկայացում ենք արել, կոչվում էր Վարք Հայոց։ Կարելի է նորից անդրադառնալ, որովհետև Մաշտոցը իրոք տիեզերական երևույթ է, և Մաշտոցը հիմա միգուցե, եթե թույլ կտաք, միգուցե քրիստոնյաները, մոլի քրիստոնյաները վիրավորում են, բայց ասեմ, եթե շատերը պնդում են, որ քրիստոնեությունը հնարավոր չէր ներդնել Հայաստան և շատ մեծ դիմադրություններ առաջացրել, և Մաշտոցը այբուբենը ստեղծել է, օգնի, որպեսզի քրիստոնեությունը ներդրվի Հայաստան։ Հազարներություն եմ խնդրում, եթե այդպես է, ինձ համար Մաշտոցը դավաճան է։ Ես իմ Մաշտոցն ունեմ, որում համոզված եմ, որ Մաշտոցը հասկացել է, որ Բյուզանդիայի և աշխարհի մյուս տերերի կամահրանքով, ինչպես Սևակը իր և այլ մի Մաշտոց անուն պոեմի մեջ գրվում է, որ քրիստոնության անվան տակ ուրիշ երկրներ այնպիսի արժե համակարգ են ներդնում, որպեսի ոչնչացնեն Հայաստանը, և քրիստոնության անվան տակ արևմտյան Հայաստանը դառնում էր հունախոս, որտեվ աղոտքը թույլատրվում էր միայն հունարեն, պատարագը թույլատրվում էր միայն հունարեն, և այդ մարդիկ օտարախոս էին դառնում, կամաց-կամաց կորցնում էին իրենց լեզուն, հայերենը։ Իսկ արևելը հայերը նույն պարսկա-ասորական աղոտքների մեջ էին պարփակվել։ Մաշտոցը հասկացավ, որ փրկությունը սեփական լեզուն և աստվածաշունչը հայերեն հնչեցնելն է, և ինքը կարողացավ գտնել դիվանագիտական մի մեծ կռվան, ինչով փրկել Հայաստանը, որտև ամբողջ Հայաստանը, թե արևմտյան, թե արևելյան, քրիստոնեության անվան տակ դառնում էր օտարախոս։ Եվ ինքը հասկացավ, որ միևնույն է, աշխարհի զորեղները պարտադրելու են քրիստոնեությունը, և ինքը գտավ լուծում, և այդ այբուբենով ոչ միայն արևմտյան և արևելյան Հայաստանները սկսեցին պատարագները, աղոտները հայերեն հնչեցնել և ամենը հասկանալ և վերարտադրել հայերեն, և չդառնալ չուծանալ, չդառնալ օտարախոս, այլ արևմտյան և արևելյան Հայաստանները շահկապեց իրար, որոնք դարձան մեկ լեզվով, մեկ աղոտքով և մեկ մշակույթով ազգ։ Այս տեսանկյունից Մաշտոցը, կարծում եմ, և ամենամեծ դիվանագետն է, ամենամեծ զինվորն է, ի սկզբանե պատմությունով գիտենք, որ Մաշտոցը ի սկզբանե զինվորական է եղել Հայոց արքունիքում, և այդ տեսանկյունից վստահ եմ, որ այսօր էլ Մաշտոցների, Կոմիտասների, Նժդեհների կարիքը կա, քանի դեռ մենք չենք վերադարձել ազգային արժեհամակարգին։ Բոլոր տեսակի հեղափոխությունները դատապարտված են, բոլոր տեսակի հեղափոխությունները նման են նրան, որ ներքևում թարախաբշտիկ կա, վերևից կոսմետիկ շպար ենք պատում, մտածելով, որ չի երևա, երևալու է, այսօր չի երևա, վաղ այդ թարախաբշտիկը պայթելու է, այդ կոսմետիկ շպարները ոչ մեկին չեն փրկելու, եթե հիմքային առողջացման հարց չի դրված օրակարգում, իսկ առողջացումը, Թումանյանն ասում էր, ներսից ենք փչացել, փրկությունը ներսից է լինելու, մինչև մենք չհասկանանք, որ մեր հոգևոր արժեհամակարգը, ազգային ինքնության արժեհամակարգը փոփոխելու, լուրջ հեղափոխելու և վերականգնելու հայի ազգային արժեհամակարգի վերականգնելու, վերածնելու հրամայականը կա այսօր, մնացած բոլոր բարեփոխումները կապրենք, կտեսնենք, աստվածաստասխալում են, բայց բոլոր դատապարտված են։ Շնորհակալություն, Անգինես։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, այսօրվա մեր հյուրն էր Կարին Ավանդական երգի պարի համույթի գեղարվեստական ղեկավար, հիմնադիր, բանահավաք Գագիկ Գինոսյանը։
մենք սիրում ենք այս գարեջուրը։